մեր գործող Պանիկովսկին փողով հոդված գրող կամ չգրող է եղել եւ մնում է մինչ այսօր։ Ես կոնկրետ առաջարկում եմ, հավաքենք մի կլոր գումար, տանք այդ մարդուն, թող գնա, ինքը փող ա սիրում։ Մենք այդ քանակի գումար չենք հավաքել, չգիտեմ, փող հավաքենք, տանք, թող գնա, ասում են Ալիևը գումար է տվել, իսկ ինչ վերաբերում է մեր բանակին հատուկ ոչ թե պարտեցին, այլ կրվծին, ունենալով գեր ժամանակակից Իսկանդերը չօգտագործվեց։ Ինչի չօգտագործվեց, այդ թող գեներալները պատասխան տան, ովքեր որ հրամաններ են տվել կամ չեն տվել, ինչի չօգտագործվեց մեր գումարներով գնված Իսկանդերը, մեր բոլորի գրպանից գնացել է այդ գումարը, որ մենք ունենանք այդ Իսկանդերները, ինչի չօգտագործվեց, չգիտեմ։ Երևի չհասկացանք, որ հաղթողին չեն դատում, եթե մեր դեմ օգտագործվում էր քիմիական զենք, մենք պարտավոր էինք կիրառել Իսկանդերը։ Ես երաժիշտ եմ, բայց այդ կանը հասկանում եմ։ Սա թող չհնչի որպես մեղադրանք, սա թող հնչի որպես կարծիք։ Մարդը փող ա սիրում, պարզ երևում է, թողը տանք, թող գնա, թող ասի ինչ կան տանք։ Դե, չգիտեմ, այսքանը, շնորհակալ եմ։ Եմ ինչ շատ ճիշտ գործնական նրա